Պարոն Վարչապետ, հարցս վերաբերում է Իրան-Հայաստան տնտեսական համաձայնագրին, մասնավորապես ներմուծման ենթակա որոշ ապրանքների առումով. 2 օր առաջ գլխավոր զեկուցողը իմ հարցին, թե հնարավոր է, որ իսկապես որոշ ռիսկեր ստեղծենք գյուղատնտեսության և ջերմոցային տնտեսվարողների համար, այնուամենայնիվ չհերքեց, ասելով, որ հնարավոր է, հաշվի առնելով Հայաստանի բնակլիմայական պայմանները և Իրանի բնակլիմայական պայմանները, սոխի, կարտոֆիլի, ծաղիկների ներմուծումը հնարավոր է ստեղծել այսպիսի խնդիրներ. Հարցս հետևյալն է. Արդյոք համաձայնագրի հիմքում կան կոնկրետ հաշվարկներ, թե օրինակ ինչ կարժենա 1 կիլոգրամ կարտոֆիլը, եթե այն Իրանից հասնի Հայաստան, եւ երկրորդ հարցս, պարոն Վարչապետ, կցանկանայի ձեզանից լսել, թե այս համաձայնագիրը Հայաստանի Հանրապետության համար շահավետ է տնտեսական թե քաղաքական տեսանկյունից։ Տեսեք, ուրեմն, երբ որ ասում ենք ազատ առևտրի համաձայնագիր, այդ համաձայնագիրը ոչ միայն նրա մասին է, որ Իրանից կարող են ներմուծել Հայաստան, այլև նրա մասին է, որ Հայաստանից կարող են արտահանել Իրան։ Եվ հետաքրքիրը, գիտեք որն է, որ մենք 3 միլիոնանոց շուկան պայմանագիրը կնքում պայմանականորեն 80 միլիոն շուկայի հետ, եւ մեր մոտ առաջին ռեակցիան հետեւյալն է. Իսկ կարող է այնտեղից կարտոֆիլ բերեն, մեր կարտոֆիլի գինը էժանանա։ Ես երեկ ասացի, որ մենք տարեկան 100,000 տոննա կարտոֆիլ արտահանելու պոտենցիալ ունենք, որը չեն կարողանում արտահանել։ Եվ մեր մտածողությունը շարունակում է մնալ այն, որ մենք կարտոֆիլը պետքա պարկերով տանենք Կոմիտասի պողոտայի վրա, շարենք եւ վաճառենք։ Սա մեր ամենամեծ խնդիրն է։ 70 միլիոն շուկան մեզ համար բացում ենք, ասում ենք, վայ, մեր 3 միլիոնանոց շուկան կարող է գրավեն։ Այո, եթե չաշխատենք, իհարկե կգրավեն։ Բայց խոսքը հենց դրա մասին է, մենք հրավիրում ենք Տիկին Գրիգորյանը օգտագործել չարչարվել բառը, բայց ես վստահ չեմ, որ ես չարչարվել բառը օգտագործել եմ։ Ես եթե նույնիսկ օգտագործել եմ, հնարավոր է ուրիշ կոնտեքստում, ես օգտագործում եմ աշխատել բառը եւ կարծում եմ, որ աշխատանքը ու չարչարանքը մի քանի անգամ ես ամբյոնից ասել եմ, պետքա մենք մեր մտածողության մեջ սկսենք իրարից բաժանել, որովհետեւ ինձ համար աշխատանքը առաջին հերթին հաճույք է եւ մենք պետքա ամեն ինչ անենք, որ նաեւ գյուղացու համար այդ աշխատանքը դառնա հաճույք։ Եվ դրա համար եմ ասում, որ այդ աշխատանքը երբ կդառնա հաճույք, երբ որ դրա մեջ մտավոր կոմպոնենտը հնարավորինս մեծանա, հնարավորինս շատանա։ Եվ ծրագրի քննարկման ժամանակ ես ասացի նաև գյուղատնտեսության մեջ մտավոր աշխատանքի բաղադրիչը պետք է մեծանա, տեսակարար քշիրը, եւ ֆիզիկական աշխատանքի բաղադրիչը պետք է փոքրանա։ Ոչ այդպիսի հաշվարկներ, կոնկրետ կարտոֆիլը ինչ կարժենա, չեմ կարծում թե կա, բայց ընդհանուր առմամբ կա հաշվարկներ, որ այդ պայմանագիրը ձեռնտու է Հայաստանի Հանրապետությանը եւ բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, եւ դուք դա 3 հաստատեցիք վավերացնելով այդ պայմանագիրը։ Շնորհակալ եմ։ Եթե չբխեր Հայաստանի Հանրապետության շահերից, ինչքան հասկացա, ով մի դեմ քվեարկություն կա։ Հա, դուք եք քվեարկե։ Շատ լավ։ Եկեք փակենք մեր բոլոր սահմանները։ Եկեք փակենք մեր բոլոր սահմանները եւ այնքան կարտոֆիլ ուտենք, որ սպառվի մեր երկրի բոլոր ներքին պաշարները։